Շնորհակալություն։ Պարոն Դավթյան, ուզում եմ իմանալ, ինչ է արել գլխավոր տեղախազությունը վերջին առնվազն 20 տարիների ընտրական հանցագործությունների վերաբերյալ։ Ընտրությունները, նախագահական ընտրությունները 98 թվականի երկրորդ փուլից սկսած, 99, 2003 թվականի նախագահական խորհրդարանական, երբ արդեն փակվեցին նաև ընտրացուցակները, հանրաքվեն 2005 թվականի, դրանից հետո 2007 թվականի խորհրդարանական, 2008 թվականի նախագահական ընտրությունները, դրանք բազմաթիվ ընտրախախտումներով են անցկացվել և ըստ էության կա շատ լուրջ համոզում, որ թաքցվել են կամ խախտումներով տեղ են գտել ձայներ գոյություն չունեցող մոտավորապես 250-ից մինչև 400 հազար մարդու, ըստ էության Հայաստանում տեղի ունեցել պետության բռնազավթում, իշխանության բռնազավթում։ Ես ուզում եմ իմանալ գլխավոր դատախազության անձամբ ձեր դիրքորոշումը այդ մասին, որևէ քայլ ձեռնարկել եք մինչ այս պահը, թե ոչ, պատրաստվում եք ձեռնարկել, թե ոչ, և դա շատ կարևոր նախաձեռնություն կլիներ ձեր կողմից, և կուզեի իմանալ նաև արդյոք տեղյակ եք արխիվի վերաբերյալ, ի վերջո քվեաթերթիկները, որոնք պահվում են արխիվում, ինչ իրավիճակ է, այդտեղ արդյոք մենք ապացույցներ ունենք, թե ոչ, որպեսի կարողանանք պատշաճ ուսումնասիրություն կատարել այդ ամենի վերաբերյալ։ Շնորհակալություն, պարոն Աբաջյան, նախ արդեն կատարված աշխատանքի մասին, առնվազն ես վստահորեն կարող եմ ասել, սկսած 12-13 թվականի ընտրություններից, դուք այսօր էլ, որ պաշտոնական կայքը բացեք դատախազության տեսնեք, համակարգման աշխատանքներ են իրականացվել, աշխատանքային խումբ է ձևավորվել, այդ թվում նաև վերջին ընտրություններին, բայց օրենքով դատախազությունը վերապահված գործիքների շրջանակներում իրականացվել են միջոցառումներ, հարուցվել են գործեր, ունեցել ենք դատապարտումներ և այլն։ Ունեցել ենք նաև իրավիճակներ, որ չեն հաստատվել ձեր կողմից նշված, այդ թվում նաև ընտրական կեղծարարության փաստեր, ունեցել ենք նաև դեպքեր, որ չեն հաստատվել, բայց 2018 թվականին Հանրապետությունում տեղի ունեցած քաղաքական փոփոխություններից հետո նոր տվյալներ են ձեռք բերվել, նոր տվյալներով վերաբացվել է գործը, հաստատվել է ընդհանրական ընտրակեղծարարության դեպքը, այսինքն մենք շատ բազմապիսի պրակտիկա ունենք։ Իսկ ձեր կողմից նշած առաջիկայում նման նախաձեռնություն ցուցաբերելը, ես ուզում եմ այստեղ հստակ մեր անելիքները պատկերացնենք և ակնկալիքները։ Դատախազությունը իր նախաձեռնությամբ վերցնել և որոշակի ուղղությամբ ենթադրաբար ուսումնասիրություն իրականացնելու իրավասություն չունի, եթե մեզ ցանկության դեպքում անի էլ, դրա արդյունքում ձեռք բերված բոլոր տվյալները վիճարկվելու են և չեն ունենալու մեր ցանկալի արդյունքները։ Այսինքն մենք այդ ձեր ասած փաստերի կամ դրանց համակարգվածության վերաբերյալ պետք է ունենանք օրինակ քրեական վարույթ նախաձեռնելու համար բավարար հիմքեր, որի դեպքում կնախաձեռնվի, կիրականացվի նախաքննություն, ձեր ասած համապատասխան միջոցները կձեռնարկվեն։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շատ լավ, այնինչ 2012-13 թվականներին է արվել, գիտենք նաև դրանց անելու մոտիվացիան, պատճառները։ Ես, քանի որ դուք հեղափոխության մասին խոսեցիք, պիտի ուզեի, որպեսի նաև հիշենք 98 թվականի օգոստոսի 6-ին ձեր աշխատասենյակում գործված ոճիրի մասին, սպանվեց ըստ էության այդ օրը գլխավոր դատախազ Հենրիկ Խաչատրյանը։ Ես պիտի ուզեի իմանալ այդ հեղափոխությունից հետո ձեզ մոտ երբևէ միտք ծագել է այդ գործի, առեղծվածային գործի բացահայտման ուղղությամբ, որովհետև կա համոզում հանրության շրջանում, որ գործը ամբողջությամբ բացահայտված չէ և կոնկրետ քաղաքական իշխանության ցանկությունների շրջանակում է այն պարփակվել և մնացել։ Շնորհակալություն, պարոն Բաբաջանյան, իհարկե բավականին հնչեղություն ունեցող և աննախադեպ դեպքի մասին եք դուք խոսում, բայց այդ դեպքը ժամանակին ստացել է իր համապատասխան իրավական գնահատականը։ Իսկ ինչ վերաբերում է իմ որոշակի ուղղությամբ մտածելու կամ քայլեր ձեռնարկելուն, ես ձեզ ուզում եմ ձևակերպումը ավելի ընդարձակ սահմանել։ Ես նախանձախնդիր եմ ցանկացած իրավիճակում, երբ երբևէ
սխալ իրավական գնահատական արժանացած դեպքով կստանամ այնպիսի տեղեկություններ, որոնք ինձ հնարավորություն կտան իրականությունը պարզելու և սխալ իրավական գնահատական ուղղելու, առանց բացառության, թե դա որ դեպքին կվերաբերվի։